Բնության զարթոնքի հետ Սյունիքի անտառներում գլուխ բարձրացրեցին նաև տերևակեր վնասատուները։ Այս տարի դրանք անհամեմատ շատ են ու տարածված նաև քաղաքային ու գյուղական համայնքներում։ Սյունիք անտառպետությունում արդեն սկսվել են դրանց դեմ պայքարի միջոցառումները։ 3000 հեկտար պետք է սրսկումներ կատարենք, պետք է կատարենք, որ արդեն սկսել ենք, սա 3-րդ չվերթն է, որ կատարում են։ Այսօր մենք կատարում ենք Սյունիքի տարածքը, Սյունիք անտարպետությունը, որը մոտ 1500 մետր միայն այդ տարածքն է, ամենից շատ է տարածված, քանի որ դու գիտեք, այն ժամանակ ասես, որ մեր բոլոր վարակում գալիս այդ գետեն կողմից, որոնք որ իրանք չեն սրսկելու, չեն կարող ասես սրսկեն, թե մենք խոսացել ենք իր հետ, կազմակերպել ենք, որ սրսկեն, սրսկումներ կատարեն, բայց իրանք կարծես թե պասիվ են, չեն մասնակցել։ Բայց դա մեր խնդիրը չէ, մենք մեր աշխատանքները սկսել ենք եւ կատարում ենք, ավելի այս տարի ավելի այսպես ասած պրեպարատները, հիմա մեր մասնագետը Հայաստանի, մեր լավ մասնագետը մի քասի թե ինչ պրեպարատներ ա, որ ավելի ուժեղ են, ավելի բանականացի անցյալ տարի, ոթե այս տարի նաեւ ավելացել է հիվանդություն, անցյալ տարի կա միայն տերևակերներ, իսկ այս տարի կա նաեւ հիվանդություն։ Հայանտարի անտառային պահպանության և պաշտպանության բաժնի գլխավոր մասնագետ Տարոն Մանուկյանի խոսքով այս տարի պայքարը տարվում է ոչ միայն տերևակերների, այլ նաև սնկային հիվանդությունների դեմ։ Վնասատուի թված վնասներից հետո ծառերի անտառը մի քիչ թույլացել է եւ խնայողություն բարձր խնայողությունների պայմաններում զարգացել է նաեւ սնկային հիվանդությունը, կոնկրետ դեպքում արարածող հիվանդությունը։ Իսկ վնասատուներից մեզ մոտ Կապանի անտարաշնես անտարածած տարածներում հայտնվել է ոսկեթու տեսակի վնասատու, տերևակեր վնասատու, զուգահեռաբար նորից կան արդեն տարազույգ մետաքսագործ և երկրաչափ, որոնք ավելի քիչ են համեմատական, քան ոսկեթուտը, բայց նրանց թված վնասները նույն համաչափ գնում։ Իսկ եթե ասենք անտարպաշտպանական միջոցառումներ չկատարենք, այդ վնասատուի զարգացում տարածումը կշատանա և ավելի շատ վնասներ կպատճառի անտարածած տարածներին։ Բացի այդ, քանի որ մենք գտնում ենք հարևանությամբ, ինչպես դուք գիտեք, Արցախ անտառի տարածներում, որը գտնվում է ավելի հարավային գոտիներում, և վարակը սկսվել է այդ հարավային կողմերից, իդեպես Սյունիքի անտարպետությունը օրինակ, ու տարածումը դերպի Արծվանիքի և Ճակատենի անտարպետությունները կամաց։ Մենք հիմա դրա դեմ պայքարում ենք, որպեսզի տարածումը կանխարգելենք և եղած տարածքի վնասատու օջախները վերացնենք։ Անտառները սրսկում են նոր պրեպարատով, որը մասնագետների խոսքով ավելի արդյունավետ է։ Վերացումը կատարվում է վարսացիպեր տեսակի միջատասպան պրեպարատով, որը նույն ցիպերմետրինն է հիմքը, և բալետոն, բալետոն տեսակի սնկասպան պրեպարատով, որոնց աշխատանքները կատարելուց հետո կունենանք բավարար արդյունք, որպեսի միջատի զարգացումը հիմա գտնվում է 3-րդ-4-րդ զարգացման իր աստիճանում, որը համապատասխանում է իր վնասազերծելու պահին։ Ավիացիոն պայքարի ընթացքը խոչընդոտում է եղանակը, մնում է հուսալ, որ անձրևը չի փչացնի վերջիններից կատարած աշխատանքը։ Թունաքի միգատները նոր բերված այս տարվա արտադրության, որը տրամադրել է մեզ գյուղատնտեսության նախարարությունը, որով մենք կատարում ենք այդ անտառների պաշտպանության խնդիրները, լուծելու ենք այդ հարցը այդ պրեպարատներով։ Եղանակային պայմաններ եթե նպաստի, մենք բավականին արագ կվերացնենք այդ վնասատունները և մասամբ կփրկենք մեր անտառը։ Տերևակեր վնասատունները մեծ աղետ են բնության համար, դրանց առկայությունը հնարավոր է մի ամբողջ անտառի ոչնչացման պատճառ դառնա։ Վնասիչապը այս պահին մեծ է, եթե չանենք ավելի կմեծանա։ Մենք ասենք սա կանխարգելման միջոցառում, որովհետև հսկայական տարածքներ են և հսկայական աշխատանքը, մինչև աշխատանքների կազմակերպելը սա ժամանակ անցնում, և ժամանակի ընթացքում մենք հնարավորության սահմաններում եղած, ասենք հնարավորություն ասելով ֆինանսական, տեխնիկական և այլ և այլ սահմաններում մենք աշխատում ենք օպերատիվ և արագ կանխարգելել է վնասատուի զարգացումը։ Մի տարի տերևազրկում է և երկրորդ տարին էլ չես անում, տերևազրկում է, ծաղրը դանդաղում է աճելուց, և մենք կորցնում ենք փայտանյութ, փայտանյութի կորուստը անզենաշկով չի երևում, դա հաշվառը պետք է հաշվառես, այս տարի է ծառը չաճեց, ինչքան պետք է տարի, ինչքան չտվեց և այլ և այլ։ Այսօր վարակվել է ոչ միայն անտառը, այլ նաև մարդկանց այգիներն ու բանջարանոցները, վերջիններիս տերերն էլ սեփական միջոցներով պետք է պայքարեն դրանց դեմ։
Անցաչափած ագարակում շուկաներ մեղրի համար ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ տեղացի այգետերերի եւ պոտենցիալ գնորդների հանդիպումը։ Այս ծրագիրը միտված է աղքատության հաղթահարմանը եւ իրականացվում է Քարթ հիմնադրամի եւ շվեյցարական Helvetas Swiss Intercorporation-ի հետ համատեղ։ Փորձ է արվում աջակցել մեղրի տարածաշրջանի փոքրացավալ պտղաբույսների, վերամշակողների եւ առևտրային կազմակերպությունների արտադրողականության եւ եկամտաբերության բարձրացմանը։ Հիմնական նպատակն էր այդ կապը ստեղծել գնորդ եւ արտադրող, որպեսզի իրենք կարողանան նախ իրար ճանաչել, որպեսզի ֆերմերները կարողանան շուկայի պահանջարկը տեսնել եւ հասկանալ, եւ իրենց արտադրանքը կազմակերպեն հենց շուկայի պահանջից ելնելով։ Եթե մենք աջակցենք ֆերմերներին լավագույն որակի եւ լավագույն հնարավորին շատ քանակի միրգ արտադրել եւ իրենք չկարողանան իրացնել դա շուկայում, որտեւ շուկայի պահանջարկից չելնենք, այդ պարագայում ավելով թե խոսել, ասենք իրենց ավելի եկամուտ ստանալու մասին եւ հետեւաբար աղքատության հաղթահարման մասին։ Ծրագիրը միտված է աղքատության հաղթահարմանը եւ եթե ուզում ենք աղքատությունը հաղթահարենք, հետեւաբար պետք է տարածաշրջանում զարգանա այն ճյուղը, որը առավել պոտենցիալ ունի, որով որ ավելի շատ մարդիկ են զբաղվում, որ ճյուղում որ ավելի շատ մարդիկ գումար են վաստակում տարածաշրջանում, իսկ դա մեղրի տարածաշրջանում գիտենք, որ այգեգործությունն է եւ հիմնականում նուրբ, թուզ եւ կարալիոկ մրգատեսակների արտադրությունը։ Հանդիպման մասնակիցներին ներկայացվեց տարածաշրջանում աճող մրգատեսակները, դրանց սորտերն ու արտադրության ծավալները։ Ծրագրի պատասխանատու Եվգենի Ռեզանևի խոսքով, թե եւ այգի տարածքները խորհրդային տարիների համեմատ կրճատվել են, բայց եւ այնպես հնարավոր է մրգերի անհրաժեշտ քանակությունն ապահովել։ Պատսադամիա 553 գեկտարը զիլումի։ Мне говорили, что в советские времена здесь было около 1000 гектаров земли. Я не знаю, так это, не так. Но, к сожалению, на сегодняшний день что-то около 553 гектаров земли. И ниже есть цифра потенциальная земля для садоводства 425 гектаров земли. Сколько земли под теми фруктами у фермеров, с которыми работает проект? В частности, если мы говорим про инжир, то порядка 55 гектаров земли всего. Больше всего земли под гранатом около 137 гектаров и под хурмой что-то между около 85 гектаров земли. Но я хотел бы обратить ваше внимание также на то, что сколько в среднем получается земли у каждого из фермеров. Да? 18 соток или как вы здесь считаете в квадратных метрах, да, 1800 квадратных метров. Дело еще и усложняется тем, что эта земля не в одном месте, не на одном участке, а разбросана на разных участках. И это на самом деле очень сильно влияет на организацию производства у фермеров. Նախորդ տարիների նմանատիպ ծրագրեր իրականացվում էր նաև Շեն բարեգործական կազմակերպության կողմից եւ տեղացի այգեգործները գոհ էին այդ համագործակցությունից։ Նրանք հույս ունեն, որ այս նոր ծրագիրը եւս հաջողված կլինի եւ կկարողանան գնորդների հետ շահավետ գործարք կնքել։ Չնայած կարկտահարությանը, այս տարի թզի եւ արքայանարինջի լավ բերք է սպասվում, ինչը չի կարելի ասել ծիրանի համար։ Մարդիկ օգնում են, այն ինչ որ մենք պատի որոնեինք մանգային գտնեինք այս ճանապարհները, մարդիկ գտած մատուցում են ու այդ առումով եւ գնի առումով եւ ասենք այն ճանապարհները, որը տանում է իրացում, ավելի հեշտ է ստացվում, բարձր ծախսային մասն է փոքրանում։ Օրինակ մեր այգում աճում են, հիմնականում մշակում ենք արքայախնձոր, թուզ, ծիրան, հիմնական միրգի հետաձգ կողքից եւս կա, բայց շատ փոքր քանակությամբ։ Գյուղատնտեսությունը միշտ համարվել է ռիսկային բնագավառ, միշտ էլ թեկուզ մեր ասենք մեծերն էլ ասել են, որ աստծուց կախված բան է։ Այս տարի ավելի շատ է ոնց որ այս կլիման ազդեցություն գործում, նո ասենք այս կարկտահարությունների հետ կապված մեղրում կարկտահարություն չեղավ, բայց եղանակը շատ խոնավել, որը եւս գյուղատնտեսյան առումով բարենպաստ կլիմա չի համարում։ Հիմա ես հիմնականում սնկային հիվանդությունները ասենք
Nu șat așchatanc nei nahangarum. Ծիրանի բերք չի եղել, ասենք Ծիրանի բերքից մեղրում լինում է 2-3 տարին մեկ անգամ։ Դա ցուցալա որ վնաս չի տվել։ Խոնավությունը ասենք հիմնականում ազդել է Ծիրանի որակական ցուցանիշների վրա, բայց որ քանակ չկա, ասկի չի լերեմ ասենք մեծ վնասներ չի տվել ու դեր բերք չկա։ Կարալյուկը այսօրվա դեպքում նոր սկսում է ծաղկաթափել, հələ ոչ մի բան չենք կարացենք։ Թուզը նոր արդեն ծաղկել է, գցում է նոր բերքի մանր նշմարում է։ Էլի չենք կարացենք, եթե հետագայում կլիման ասենք կարկտահարություն չլինի, երաշ չլինի, ու լավ կլինի։ Նուրը թուզը ես բանը Հուզը եւ արքայախնձոր ես ուստայեմ, որ լավ կլինի։ Ֆերմեր Սիրանուշ Քարյանը անցյալ տարի համագործակցել է Երևանյան սուպերմարկետների հետ եւ հաջող առևտուր իրականացրել։ Այսպիսի հանդիպումներ էլի են եղել, օգնում են մեր արտադրանքը մեղրուց դուրս ավելի հեշտ, ավելի գրագետ վաճառելու համար։ Մի խոսքով գոհ ենք ծրագրից։ Մեր տեսականին հիմնականում թուզ եւ կարալիոկն է։ Հիմնականում արտադրում ենք թուզ եւ կարալիոկ չիր, նաեւ թարմ վիճակում էլ ենք վաճառում, նաեւ չրի տեսքով։ Անցած տարի Երևանի սուպերմարկետների մոտ 10 անուն սուպերմարկետներում մեր չիրը վաճառվել է, եւ միջև օրս էլ բանջարք կա, նույնիսկ մի քանի օր առաջ Մոսկվիչկա սուպերմարկետից էլի բանջարք կա, ուղղակի քանի որ առաջին տարին էր սուպերմարկետների հետ համագործակցելու, դեռ պահեստավորած չունեինք էլի, որպեսզի քանակը նորից այս սեզոնին էլ, ասենք մայիս-հունիսին, ամբողջ տարին կլոր բանջարք կա, քանի որ սկսել ենք զբաղվել արդեն ավելի լուրջ, այս պահին չունենք, բայց արդեն սեզոնը որ սկսի, կստեղծենք, քանակություն կա, ավելի գրագետ ձևով կաշխատենք, կապահովենք էլի քանակ ամբողջ տարվա համար։ Անմիջապես արտադրողից ապրանքը ձեռք բերելու հնարավորությամբ հետաքրքրություն են ցուցաբերել սուպերմարկետներն ու վերամշակող ընկերությունները։ Ծրագրի ղեկավար Հասմիկ Ալթունյանը վստահ է, որ արտադրողի իրացնող համագործակցությունից կշահեն եւ առաջնային արտադրողները եւ պոտենցիալ գնորդները, որոնք կարող են լինել առևտրային կազմակերպություններ, վաճառքի միջնորդներ, արտահանող ընկերություններ, վերամշակողներ։ Մենք վեր կհանենք շուկայի պահանջարկը եւ ելնելով այդ պահանջարկից մենք կհասկանանք ավելի խորացած, թե ինչ ձևով պետք է ֆերմերների հետ աշխատել, ինչպես պետք է բարելավենք որակը, մրգերի ինչ տեսակներ պետք է մտցնենք շուկա, որ դա լավագույնս համապատասխանի շուկայի կարիքներին։ Ներկային սուպերմարկետների ներկայացուցիչներ, որտեվ ինչպես գիտեք, մեղրի միրգը, թարմ միրգը հատկապես Երևանի շուկայում մեծ պահանջարկ ունի իր համի եւ որակական հատկանիշների համար, եւ թարմ մրգի առաջնահերթ շուկան, լավագույն շուկան սուպերմարկետներն են։ Այստեղ ունենք Երիցյան եւ Որթիներ, բես սուպերմարկետի ներկայացուցիչները Երևանից, Մոսկվիչկա սուպերմարկետը, վերամշակող կազմակերպություններ ունենք, ունենք Արմենիա գինու գործարանը, որտեղ այստեղ հետաքրքրված են եւ Ինդարով ավելի շուտ, ունենք մեղրի վերամշակող գործարանը։ Հանդիպմանը ներկա է նաև Երևանի Կիլիկիա գարեջրի արտադրական ընկերության ներկայացուցիչ Տիգրան Մարտիրոսյանը։ Նպատակը այստեղ գալու նաև, որ ծանոթանանք տեղի ֆերմերների հետ, հիմնականում նուռ, թուզ, որտեղ զբաղվում են իրենք բնական նյութերով, մենք զբաղվում ենք բնական նյութերով, թուզ, եւ առաջին տարին է, որ ուզում ենք ինչ-որ մրգերի եւ բանջարեղենի չորացման այո գործարան են ստեղծում նոր։ Հիմա տեսնենք ինչ հնարավոր է, այստեղից ինչքանով հնարավոր է օգուտ քաղենք, ծանոթանանք ֆերմերների հետ, իրենց տեսնենք ոնց կստացվի, ինձ թվում է կհամագործակցենք։ Ի դեպ, ներկաները նաև տեղեկացան գյուղատնտեսական վիրտուալ շուկայի մասին, որի շնորհիվ ավելի հեշտ ու մատչելի կկազմակերպվի բերքի արք ու վաճառքը։ Հ
Հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրն է, որը սահմանվել է 1925 թվականի Ժնևում երեխաների պաշտպանությանը նվիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում։ Որոշումն ընդունել է կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը 1949 թվականին, ինչին ՄԱԿ-ը հավանություն տալով հայտարարել է, որ երեխաների կյանքի և առողջության պաշտպանության հարցն իր գործունեության գերակա ուղղություններից մեկն է։ Այդ օրը Հայաստանի գրեթե բոլոր քաղաքներում ու գյուղերում տոնական միջոցառումներ են կազմակերպում, Կապանում ինչպես միշտ այս տարի էլ տոնակատարությունների շարքը սկիզբ առավ մշակույթի կենտրոնի մերձակա հրապարակից կավճանկարչությամբ։ Երեխաներին մաղթում եմ կանաչ երկինք և պայծառ արև։ Իմ ամենամեծ երազանքն այն է, որ այն հաշմանդամ մարդիկ, ովքեր չեն կարողանում քայլել և հիվանդ են, կարողանան քայլել։ Իմ նկարը նվիրված է հունիսի 1-ի կապակցությամբ, նվիրված է խաղաղությանը։ Ցանկանում եմ բոլոր երեխաներին կապույտ երկինք, երջանկություն և խաղաղ երկրում ապրել։ Շնորհակալ եմ երեխաների հունիսի 1-ը, ցանկանում նրանց երջանկություն և առողջություն և երկար տարիների կյանք։ Առողջություն և երկար կյանք։ Ուզում եմ շատ երեխաներ լինի, առողջ լինեն, հիվանդանան։ Երկ պարխի ինդուցի ծախ, սա էր օրվա կարգախոսը։ Անցկացվեցին զվարճալի խաղեր, շախմատի առաջնություն, այնուհետև մրցանակաբաշխություն։ Հունիսի 1-ը այն օրն է, երբ երեխաները հնարավորություն են ունենում անվճար օգտվել մանկական զբոսայգու կարուսելներից, ինչպես նաև քաղցրավենի, քյութեր ու պաղպաղակեն ստանում, էլ չենք խոսում նվերների մասին։ Ուզում էի, որ բոլոր երեխաների երազանքները կատարվեին։ Ես կցանկանայի դառնալ իրավաբան և կուզենայի հենց այս օրը կատարվեր իմ երազանքը։ Ես ուզում եմ իմ երազանքը կատարվել, որ սաղ երեխաները լապարեն ու ուրախ։ Միջոցառումների կազմակերպմանը իր ուրույն ներդրումն է ունեցել որվիժնի Կապանի գրասենյակը։ 2010 թվականից մենք արդեն համագործակցում ենք Կապանի քաղաքապետարանի մշակույթի կենտրոնի հետ։ Այս տար համեմատաբար մնացած անցած տարիների, անցած 3 տարիներին համեմատաբար ասենք մի քիչ ավելի փոքր, ավելի քիչ միջոցներով փորձեցինք այս ամեն ինչ անել, նու հաշվի առնելով այն հանգամանքը, որ փորձը դեռ չկա քաղաքապետարանի մշակույթի կենտրոնի հետ համագործակցության և իրանց ասենք աշխատակազմը նոր, այդ իսկ առումով ինչ որ չափով փորձեցինք ավելի սեղմ միջոցներում, ավելի սեղմ պայմաններում ինչ որ միջոցառում հնարավորինս կազմակերպել։ Քաղաքում կազմակերպված տոնակատարություններ ուրախացրին հատկապես հյուրերին։ Կապանի Dino Gold Mining Company ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանի ծնողները ցանկացան հենց կապանցի երեխաների հետ տոնել այս օրը և թորնիկների հետ մասնակցեցին միջոցառումներին։ Աս երկրորդ քալն է մեր ղափան, որ գուկանք և շատ կողմ մնացինք, շատ ուրախ ենք ժողովուրդով, մանուկներով, ուր որ կացինք մեզի հարկանք արեցին, շատ-շատ շնորհակալ ենք ձեզ մեզ, ասոնք բոլորը պիտի դանինք մեզի հետ անշուշտ, պիտի բատմենք, որ կացինք և ուրախ ժամանակ անցուսինք մեր հայրենիքը։ Մենք եկել ենք Կանադայից, շատ ուրախ ենք, որ այսօր ղափանգը կնվենք և ուրախ ենք, որ այսօր փոքրիկների օր է, շատ ուրախ մթնոլորտ դիրում է, մաղթում ենք, որ մեր հայր երեխաները միշտ այսպիսի ուրախ մթնոլորտներում մեջ ըլլան և ձեզի հալ հաջողություն կմաղթենք ղափանցիներուն, սեր մաղթանքներնա կդանենք Կանադայից։ Նարե և Մանե Ջաբրայանները նույնպես մասնակցեցին կավճանկարչությանը։ Չնայած Նարեն տրամադրություն չուներ, այնուամենայնիվ հաղորդակից էր օրվա խորհրդին։ Շնորհավոր մանուկների տոնին։ Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգում էլ ցուցահանդես էր և համերգային ծրագիր։ Կավից պատրաստել եմ տնակ և աղջիկ։ Նվիրում եմ մայրիկիս։ Ես ուզում եմ, որ բոլոր երեխաները երջանիկ լինեն, առողջ և երկար տարիներ։ Աշխարհի բոլոր երեխաներին ցանկանում եմ առողջություն, խաղաղություն, երկար տարիների կյանք։ Միջոցառումների շարքն ավարտվեց կեսօրին մոտ մշակույթի կենտրոնի ստեղծագործական խմբերի ելույթով, բայց քաղաքում տոնական տրամադրություն էր ամբողջ օրվա ընթացքում։
Երեխաների պաշտպանության միջազգային օրը Քաջարանում ևս աննկատ չանցավ։ Բուրակում հավաքված երեխաներին ողջունեցին Կապանից հրավիրված դերասանները։ Նրանք փոքրիկների համար հետաքրքիր խաղերի շարք էին պատրաստել։ Երկերաժշտության հնչյուն ներքո երեխաները խաղում, պարում ու զվարճանում էին։ Քաղաքապետ Վարդան Գևորգյանը, շնորհավորելով փոքրիկների տոնը, կարևորեց նրանց համար անհոգ ու խաղաղ մանկության ապահովումը։ Այսօր մի հրաշք տոն է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Ուզում եմ բոլոր երեխաներին Աստծո տակ ծնված աշխարհի բոլոր ծագերում գտնվող երեխաներին շնորհավորենք այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Ու մաղթենք երեխաներին այն ամենը, ինչ նրանց հոգու մեջ կա, նրանց գիտակցության մեջ և ցանկության։ Դա կապույտ երկինքն է, պայծառ արևն է և մայրիկն է։ Թող միշտ ծնողներից անպակաս լինեն, թող ծնողները միշտ լինեն երեխաների համար այն միջավայրը, այն օղակը, այն ջերմ մթնոլորտը, ու թող երեխաները իրենց կայացման ճանապարհին երբևէ չմոռանան արևները, չմոռանան կապույտ երկինքը։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ տոնի կապակցությամբ և կարծում եմ մեկ օրը չէ, որ երեխաների պաշտպանության օրն է, երեխաները մեր հոգացության ներքո պետք է լինեն տարվա բոլոր օրերը։ Եվ այդ օրերի պարգևը մենք անպայման մի օր կլինի, դա տասնամյակ հետո կլինի, տարիներ հետո մենք անպայման զգալու ենք և համայքը, և ընտանիքը, ու նաև պետությունը։ Ես տեսնում եմ այսօր երեխաների մեջ այդ կայծը, ապագայի նկատմամբ նրանց հավատը, նրանց հույսը, և նրանք ապավինում են այսօր մեր հոգացությանը, ծնողների, պետության, որը կարծում եմ մենք անում ենք։ Քաղաքապետ Վարդան Գևորգյանը երեխաների համար նաև նվերներ էր պատրաստել՝ քաղցրավենիկ, պաղպաղակ ու փուչիկներ։ Երեխաները գիտեն օրվա խորհուրդը և վստահեցրին, որ հայրենի Քաջարանում իրենց պաշտպանված ու ապահով են զգում։ Երեխաների տոնը ասես շատ լավ է մեզ ամտածում։ Ուրախանում ենք, պարում ենք, երգում ենք, այդպես օր անց են կացնում։ Հավաքվել ենք մանուկների տոնը նշելու, մանուկների տոն։ Նկարում ենք, պարում ենք, լավ է անցնում։ Կուզենայինք, որ ավելի շատ լիներ մանկական ժամանցի վայրերը, բայց այսպիսի հետաքրքիր միջոցառումները ավելի հետաքրքիր են դարձնում կյանքը։ Եվ երեխաները ավելի մեծ ցանկություն են ունենում հայտնվել այսպիսի վայրերում, շփումն է մեծանում այլ երեխաների հետ, ձեռք են բերում նոր ընկերներ։ Այդ իսկ պատճառով կուզենայինք, որ ավելի շատ լիներ այսպիսի միջոցառումները և ոչ միայն երեխաների պաշտպանության օրը, այլ նաև այլ օրերի, սովորական այլ օրերը դարձնեին այսպիսի ուրախ օրեր։ Քաղաքային իշխանության այդ օրինակ ուշադրությունից գոհ են նաև մեծահասակները։ Ճիշտ է, Քաջարանում երեխաների համար ժամանցային վայրերը թեև քիչ են, այդուհանդերձ քաղաքապետարանը այդպիսի տոնական օրերը փորձում է հաճելի ու հետաքրքիր դարձնել։ Միակ բանը, որ ցանկալի է ավելացնել քաղաքում, դա ժամանակակից կարուսելներն են։ Երեխաների համար օրը անցնում է հաճելի, երեխաները ուրախ են, բավարարված։ Ինչ ասեմ, երևի հերիք այդքան ենք համար ուրախ են երջանիկ մի շփտան երեխաները։ Մեր քաղաքում էլի որոշ չափով պայմաններ էլի լինում են երեխաները, որպեսզի ուրախացնեն, ստեղծում են պայմաններ էլի, որ երեխաների համար ուրախ ասենք գոնե երեխաների պաշտպանության օրը։ Այսօր իրաց օրն է, ավելի լավ, ավելի երջանիկ, բախտավոր են, լավ երեխաներն են, ուսումնասիրող լինեն, լավ, ամիշ լավ գոհ են։ Մեր քաղաքի միջոցառումը նա, մեր քաղաքապետը ցանկացած բոլոր միջոցառումներ, առիթներ, օրեր ոչ մի դեպքում աչքաթող չի անում, միշտ գեղեցիկ, միշտ կազմակերպած։ Շատ շնորհակալ ենք Վարդան Գևորգյանին մեր երեխաներին այսպիսի հաճելի օր պարգևելու համար։ Շատ շնորհակալություն բոլորից, երեխաները շատ մեծ հաճույք ստացան, հուսով ենք, որ շարունակական կլինի և ամեն տարի նույնը ավելի հետաքրքիր միջոցառումներով կկրկնվի։ Երեխաներին ցանկանում եմ, որ լինեն առողջ, իսկ մեր երկիրը լինի խաղաղ, որպեսզի մեր երեխաները մեծանան առողջ մթնոլորտում։ Կարուսելները ավելանային, զբոսայգիները, խաղահրապարակները, չնայած արդեն զգացվում է դրա նորությունները, բայց կուզենայինք, որպեսզի օրինակ կարուսելները ավելանային։ Կարուսելների տեղադրումը քաղաքապետարանի հետագա ծրագրերի ցանկում է։ Ունենք խաղահրապարակներ, հանգստի գոտիներ, որտեղ պարզապես տեղադրվել են փոքր զվարճանքի իրեր խաղալիքներ, բայց այո, մեզ ունենք նաև նպատակ մոտակա տարիներին մենք ունենանք
Բայց նաև այսօր կարծում եմ Կապան քաղաքը հեռու չէ եւ նաև շատ ծնողներ գերադասում են նաև իրենց երեխաների հետ լինել Կապանում, արդի դեպքում նաև Երևանում։ Բայց որ քաջանը պետք է ունենա, դա անպայման նախատեսում է եւ մոտակա տարիներին մենք այդ խնդիրը պետք է լուծենք։ Ինչ խոսք, թեև առանց կարուսելների, բայց այս անգամ ևս համայնքի ղեկավարին հաջողվեց քաջարանցի փոքրիկներին հաճելի ու հիշարժան օր պարգևել։ Anușu când curs ternesc o tatichi, duha verși baba hoa.